Ինչպես եք կարողանում հավասարակշռությունը միշտ պահել։ Ո՞րն է դրա գաղտնիքը։ Բա պետության ղեկավարը եթե հավասարակշռություն պահել չգիտի, ուրեմն պրոֆնեպրիգոդն անձնավորություն է։ Ցույց չեք տալիս ձեր զայրույթը։ Իմ ամբողջ տրենինգը դրա վրա է, որ ինքնատիրապետումը չկորցնես։ Եվ կրկնում եմ, պատասխանատու պաշտոնի համար մարդ պետք է այդ տեստը անցնի։ Ի վիճակի է ինքը իրեն տիրապետել, թե ոչ։ Եթե ի վիճակի չի, ուրեմն տենց բարկա պրոֆնեպրիգոդն է։ Ինքը պիտի գնա այլ գործ փնտրի։ Ինչպես եք ընդհանուր առմամբ այս 15 օրը քարոզարշավի գնահատում։ Ընդհանուր և նաև ձերը։ Դրական եմ գնահատում, մենք տեսնում ենք աճը հետաքրքրության, բացասական եմ գնահատում ուղղակի այն ոճը, որը որդեգրվում է հատկապես ԿՊ-ի կողմից։ Արհեստական սրել, սպառնալիքներ և իհարկե վարչական ռեսուրսի կիրառում։ Կոնկրետ մեր մասով մենք տեսնում ենք դրական վերաբերմունքի և հետաքրքրության աճը Հայաստան դաշինքի նկատմամբ, սա ուղղակի դժվար է հերքել։